տարբեր կազմակերպությունների կողմից։ Մենք կունենանք 4 ելույթ այս ընթացքում եւ ես ուզում եմ առաջին խոսնակին ներկայացնեմ, թեպետ արդեն ներկայացել է, սակայն ուզում եմ Կիմ Հեքիմյանի ուղղակի որպես կոնֆերանսի կազմակերպիչ մասնակից կազմակերպության անունից, ինչպես նաև իմ բոլոր մյուս գործընկերների անունից շնորհակալություն ասեմ Կիմ Հեքիմյանի այն ոգևորությունը, որ ուներ այս 3-4 ամսվա ընթացքում, որովհետև իր ոգևորությունը վարակիչ էր բոլորիս համար եւ մենք կարողացանք բոլորին համախմբել, մոբիլիզացնել, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Կիմ Հեքիմյանը ներկայացնում է Կոլումբիայի համալսարանը, Սնուցման ինստիտուտը որպես պրոֆեսոր, ինչպես նաև որպես Հայաստանի ամերիկյան համալսարանի նույնպես պրոֆեսոր հանրային առողջապահության ֆակուլտետի։ Եվ Կիմը կներկայացնի կրծքով սնուցման խրախուսման ծրագիրը, որը որ ներկայացվել է եւ առաջին հանրային առողջապահական ծրագրերից է եղել Հայաստանում 90-ական թվականներին։ Խնդրեմ Կիմ։ Կներեք, բայց պետք է ներկայացեմ անգլերեն լեզվով, փորձեմ մի քիչ շատ դանդաղ խոսամ, որպեսզի թարգմանիչները հասնեն թարգմանելը։ As we learned this morning from all of the speakers we had this morning, we don't have a complete picture of the problem in Armenia when it comes to complementary feeding, when it comes to stunted growth, when it comes to dietary intake. And each of our presenters this morning suggested that it would be good to have more information. Unfortunately, Armenia is at a situation right now where they have to start programming in any case without a lot of information. I thought that I would take an opportunity, though, to show you what we did in the breastfeeding promotion area, which you're very familiar with the promotion, so I'm not going to be talking about it so much, but how we went about collecting the data, how we used that data to make the decisions that we made for the messages that we gave for breastfeeding promotion, I think has great resonance for what you will be embarking on now, which is the continuation of promotion of breastfeeding and the start of the promotion of complementary feeding. So I thought I would just run through a few of these slides. This is for my guests, because you know this, but I would like to explain to my Columbia guests that Armenia gained independence in 1991 at a time of great turbulence. There was a blockade imposed by Turkey, which is the country to the west, and also by Azerbaijan, the country to the east. So there was a war and conflict on the east side with Azerbaijan, and Armenia suffered tremendously from the effects of a large earthquake in the northern region, which occurred in 1988, and as a result of the earthquake, 1/3 of all industry in Armenia was lost. And as a result of the gain of independence, the transition, this war, the earthquake, and so on, most people in the country had no heating supplies, they had no electricity, there were interruptions in water, and so forth. This is partly a story of humanitarian assistance gone wrong. Even within this economic collapse and infrastructure changes, as a result of these, there was poor water quality. We saw increases in infant mortality. I'm going to talk about that in a minute. But what I want to show you is that infant formula was one of the products that came in large quantities in humanitarian assistance. The intention was good, but the effect was terrible. All of a sudden, we had 900 metric tons coming in from USAID assistance, and within a year, the USAID mission office had decided that they were no longer going to bring any infant formula in. So for those pediatricians here who remember these years, you remember that you were given formula to give out free to your patients. But all of a sudden there was a change. And the question is, a country that had grown dependent on US humanitarian assistance for formula. This was before the time that formula was available on the shelves in the store. What were we going to do with that upcoming crisis?
So USAID decided to embark on breastfeeding promotion at the same time that the Ministry of Health also decided to do that. And USAID funded a national study to see what were mothers feeding infants. What were they feeding their infants? Before we could promote breastfeeding, we had to know what other practices they were doing. And this is where I want to emphasize the importance of research. We had very, very little data at the time that we started the data collection process. And any data that we had was very anecdotal. What we were told, what everybody said, was women can't breastfeed because of stress. Obviously, they were under a lot of stress. But interestingly enough, Anahit Demircan and Garin Esaribekyan went to a conference that was funded by UNICEF in St. Petersburg, in Leningrad. And as I understand the story, Armenia being with an A, one of the first countries to present the situation on breastfeeding there, they stood up and they said, our rates of breastfeeding have decreased significantly because of stress and because of war. And they sat down. Anahit will correct me later if this is wrong, but this is how I understand the story. And then the people from Bosnia, with the letter B, stood up. And they said that their rates of breastfeeding have increased because of war. Because there was no infant formula available to them. And all of these things, we had us thinking all of a sudden that, you know what? The issue is not the war. The issue is the way that formula is being distributed. And as a result, we started this process of data collection. The first phase we went to was qualitative research. We did focus groups, in-depth interviews, we had observations at the maternity hospitals, and the purpose of the qualitative research was to develop a picture of the problem. The other thing I want to stress is that we went to the literature to find a conceptual model for behavior change. Why is it important to have a model? I'm going to explain this model, so don't look at it. Why is it important to have a model? Many, many times, with very good intentions, we decide on an intervention, and we make that intervention without understanding what other factors are intervening. And our intervention is less effective because we haven't understood the context in which we are choosing to do that. This happens with health education communication all the time. We create a booklet, a brochure, and we pass it out, but we don't have the effect that we would otherwise have if we had other interventions going on with other factors surrounding the behavior. And I'm going to explain this now. This is a model called the Precede-Proceed model. Everybody who's been my student who's in this has had to write a paper with this model. I know, I see Lily looking at me right there. And you remember it. Do you remember it fondly? She's smiling. So first, the model is interesting because the assessments for the model run right to left. So on the very right, you start with, really you're supposed to start with the quality of life, which at the time that we were doing this program, the quality of life was very low. We were at war. The actual lifestyle that we were living was terrible. Everybody was stressed. Nobody knew if we would ever have electricity again. Nobody knew if we'd ever have heat again. People were burning books in their homes to stay warm. So quality of life was terrible. It was reflected in part by infant mortality was on the rise, issues of diarrheal disease and dysentery in children, acute respiratory illness. So knowing that we have our health problem, now I did not collect any information on infant mortality, but the Republic did, and we had a very good sense that it was on the rise, even though we didn't have very good quality data. So what impacts infant health? In part, we have some behaviors that impact infant health, right? And the area that we were interested in was infant feeding practices. So what were moms feeding their kids? What was happening with feeding? How many moms were breastfeeding? How many moms were formula feeding? How many moms were giving juice or other things to the children early on? How many mothers had started inappropriately complementary solid foods and feeding? We did not have a picture at the beginning in order to be able to give the right messages. We did not want to just say, you must breastfeed, because we knew from the literature that that would not be impactful. So again, same thing goes for promoting complementary feeding today. This was a slide from baseline. As Garina mentioned, there was, in our entire national survey sample, we had one woman
who was the daughter-in-law of a woman, a very very strong Armenian woman from Getashen. She was a refugee from Getashen, and she had said only give milk, no water. So we had one woman at baseline, and we only had about 30% of women breastfeeding who had 6-month-old babies. Imagine that. Only less than a third of women at 6 months were still breastfeeding. Okay, so we get a bit of a picture now about the actual feeding practices, and we see how dire they really are. But what else impacts the infant health and the behavioral outcomes? We have a lot of environmental factors, and I was telling you that essentially this. Formula availability was one of the most important environmental factors that were influencing behaviors. And without changing formula availability, it didn't matter how much we gave education to moms. If moms were given free samples of formula at the hospital and at the polyclinic, they were probably going to use that. And at the same time, we also had water quality issues where they were going to use infant formula with water that was not clean. So again, if we don't address the environmental factors, even if we address the behavioral factors, we're not going to have any impact on the health outcome. And that's the message that I want to give you. I want you all moving forward in your work in nutrition to do multi-sectoral assessments and utilize them in decision making for your campaigns. So again, free distribution of formula, this terrible lack of electricity, and this was actually outside of Yerevan, and the drinking water, of course, was not looking like this, but I could only find this picture on the internet to say that it was not a good situation in the environment. So what else impacts the environment and behavioral outcomes? There's 3 other areas that this model looks at. One is called enabling factors. In this case, very importantly, we're looking at postpartum care practices that impact breastfeeding. How did we know to look at postpartum care practices? Well, one, the literature tells us that what happens to you in the hospital after labor and delivery impacts your breastfeeding behavior. So we knew that. But we also knew from the qualitative research that we had. We asked women, tell us your experience. When did you first see your child after birth to breastfeed? And overwhelmingly, women waited more than 1 day to see their baby for the first time. And in that time, the baby was given a bottle of formula. So already the baby is born, and while in the hospital, the baby's learning a behavior that is against the promotion of the behavior that we want. So in this case, again, if we had done our campaign, okay, if we had done our education campaign, and even if we had changed formula in terms of the distribution of humanitarian assistance, if you're waiting 1 day to start your breastfeeding, you're already not going to be able to breastfeed, and you're not going to be able to change your health outcome. So without this assessment and without changing this area, again, the campaign would not have been successful. So this is the baseline data where we saw that almost everybody starts to breastfeed in the hospital. That was the good news. That meant we didn't have to have a campaign that convinced moms to start breastfeeding. In the United States, we have that problem in many of our subcultures. We have to convince moms just to start. But here, we didn't have to convince moms to start. We had to enable them to continue. Okay? So more than 50% of moms saw their baby for the first time after 24 hours of birth. Nobody had immediate initiation because, of course, that wasn't the policy. And most women, over 70% of women reported that before the first breastfeed, the baby was given a bottle of formula. Okay, so what else impacts the behaviors of moms? Okay, we have reinforcing factors. Moms behave in a particular way, and then they're reinforced either positively or negatively by those around them. In our qualitative data, we found that the mothers-in-law are very important reinforcers, right? Because the mom might want to breastfeed or formula feed, but what the mother-in-law says, if she's living with her mother-in-law, that's the rule, really. So we had to include them in our communication campaigns as well, right? But here I want to show you that we really looked at healthcare provider support in hospitals and healthcare provider support in the clinics. So I remember one woman telling me in her interview, my milk is not enough. Well, how do you know your milk is not enough and you have to give formula?
Եվ ինքը պատասխանեց, ասավ, I went to the doctor and I expressed some milk, and the doctor looked at my milk in his hand and he said, your breast milk is too watery and you have to give formula. Okay, so again, let's say you convince the mom to breastfeed, you even fix the delivery system, you fix the environmental factors and everything, but if your doctor tells you, you're going to give formula, you're going to stop breastfeeding. So if you don't include them in your promotional campaign, you're going to fail to promote breastfeeding and you're going to fail to impact the health outcome. Finally, and I say finally, it's only at the end, after doing these things, that then we go to the moms. Because you can't give moms information first, and then if you haven't had your other system into play. So anyway, I was saying, what did the pediatrician say? Actually, we tested that. Breast milk with a watery texture should be supplemented with formula. We asked in a questionnaire nationally, and not nationally, this is in Yerevan, this data, and we saw that in 1993, only 57% disagreed with this. In other words, only 57% got the answer correct, and then after the campaign, 82% did. So we don't have time to go through all of the quotes. So we go to the moms now. This is what predisposes us. What predisposes you to feed your child is what your mom did with you. It's what your neighbors are doing. It's what your friends are doing. It's what your doctor helps you to do. It creates what predisposes you to want to breastfeed, and for how long. Are you working outside of the house and you can't breastfeed, for example? Are you too poor to be able to buy the formula, for example? That may influence you. So we asked the moms what they were doing. We had a national survey. And in the focus groups and the interviews, we said, what did the moms say? They said, "Am bavar arvar." It was insufficient amount of milk. Gat chigar, or gat chigar. Cher bavar arvun. Yerekhan latserlinu. My baby was crying. So we realized when we heard this over and over and over again in our qualitative research that we should give a message that says, don't worry about the quantity of your milk. If you keep breastfeeding, you will increase the supply. And we did that because of these messages, okay? So now, this part of the model is the assessment phase. Now we look at the interventions. First, and I credit the Republic of Armenia Ministry of Health for being absolutely visionary in this. There were huge Ministry of Health changes of policy with breastfeeding. And together with the formula distribution agencies, they made a set of policies to not give formula free to the hospitals. I know this has changed. I'm talking about what has happened. And we can use the same assessment process to try to identify why we have stopped making progress in breastfeeding. Anyway, so huge changes in the policy. And then only after all this did we go to health education. And that's my message here. That starting with health education first is often not effective. Okay? So there was a social marketing campaign. Back in the day, we used newspapers. We would never use newspapers again. But at that time, newspaper circulation was pretty high in the cities. So we did a newspaper ad and a brochure together. These were our 6 main messages. Why did we choose these messages? Because they were supported by the data that we had collected. The first was immediate initiation, skin to skin, in the labor and delivery room. Well, we couldn't tell moms to do that until we had told the doctors and the nurses to do that first. Okay, so this is why it comes at the end. Avoid the bottle, keep the baby with you in the hospital room, and feed on demand. Don't listen to the clock, because women have been told to feed every 3 hours and never at night. Wouldn't it be lovely to feed every 3 hours and never at night? That would be very lovely, but that's not the way it works. And then this was about exclusive breastfeeding to 4 to 6 months. And this was a phrase that we used in the campaign that said, don't worry about your milk. This was the brochure. I don't know if any of you remember this, but this was distributed throughout the nation and passed on from family to family. So again, this model assessment starts from the health outcome and goes into the intervention.
And then the good thing about the model is that each of these boxes can be evaluated coming back after the intervention. And we were very lucky to have the money to do a post-intervention evaluation. Again, rarely happens, but I strongly encourage all of you to see if you can squeeze 2 COPECs together to do some evaluation, because then you never know how you did in the end. So how did we do, for example, in postpartum changes? Well, women continued over these years. Women have continued to initiate breastfeeding. That's good news. They have not changed their initiation. Immediate initiation, which was really 0, I just put the number 1 in so we could see a little red box here. Immediate initiation, which we saw from Galina Saribekyan's lecture, is 36%. Now, it's low. We would like it to be higher. And we know it's low because we have these measures. But look how much progress was made. Yeah? Even in the 4 years of the promotion, how much progress was made. And then first breastfeed greater than 24 hours after birth has come down. It's still too high, but it's come down. And we know that, again, because of our baseline and post-intervention data. This is a picture I like. It shows the empty nursery post-intervention. They used to have all the babies, of course, in the nursery. And what always used to bother me was that in some hospitals, the nursery was on a different floor than the maternity ward, right? So women couldn't even walk over and go see their baby in the window or anything like that. And I was really happy to see this picture. So how did we do in terms of changing actual behavior? Well, we do have increases in, this is for all babies in the country less than 4 months of age. We're close to 50% for exclusive breastfeeding. Of course, most of these people are the first 2 months of age. That's what Galina Saribekyan's slide showed. And then any breastfeeding at 6 months, I mean, that's incredible. You've got almost the overwhelming majority of women are doing some breastfeeding still at 6 months of age. Pretty good. This is Galina's slide. Again, exclusive breastfeeding, the median duration is 1.8, right? So still low. And what it shows you is that if we had an unlimited budget and we could wave a magic wand, we would do this process all over again for breastfeeding and for complementary feeding promotion. Before I close, I would like to just say that leadership is really key. Having good leaders, very, very key. For those of you who remember, this was the Vice Minister in charge of Maternal Child Health, Hakan Demircan. This was Suzanne Olds, who was the head of the USAID mission at the time, who really started the ball rolling. Galina, of course, and Anahit, and Susana Harutunyan, and Carmela. I'm sorry, Carmela, I couldn't find another picture. And this is Chloe O'Gara. Chloe O'Gara was the head of WellStart International, the NGO that, through USAID funding, trained all of the breastfeeding advocates in this room. She was an amazing, amazing woman, and she had a huge impact on the lives of children in this country. So that's what I wanted to share with you today, that the importance of utilizing good data. It's worth spending money on taking data in the beginning because you have more effectiveness in the end with your education campaigns. Thank you very, very much. Ես ներկայացնեմ մեր հաջորդ խոսնակին, շնորհակալություն Կիմ Համբարձում Սիմոնյան, որը ներկայացնում է Հայ օգնության ֆոնդը Հայաստանում եւ փոխտնօրենն է զարգացման ծրագրերի, ինչպես նաեւ առողջապահական ծրագրերի ղեկավարն է եւ նաեւ շարունակում է իր պրակտիկան։ Խնդրեմ, եւ ներկայացումը նվիրված է Տավուշի մարզում անցկացված որոշակի հետազոտության, որը ընդհանրապես աղքատության նվազեցման ծրագրի շրջանակներում է։ Խնդրեմ։ Շնորհակալություն Նայրա ջան։ Հարգարժան գործընկերներ, ես նախ ուզում եմ ողջունել բոլորիդ այս կարևոր նախաձեռնությանը մասնակցելու արդիվ եւ այսօր մենք ուրեմն լսեցինք բազմաթիվ զեկուցումներ, ինչպես մեր երկրում արկա այս կարևոր հարցի վերաբերյալ իրավիճակային գնահատումների, այնպես էլ միջազգային փորձը եւ կարծում եմ հետաքրքիր կլինի նաեւ մենք փորձենք ներկայացնել նշված հարցերի վերաբերյալ այն մասնավոր օրինակը, որին արդեն մոտ 1 տարի
հայտնության ֆոնդը փորձում է մոտենալ եւ լուծել այդ կարևոր հարցը, ինչի մասին մենք վեր ենք լուծում։ Եվ ներկայացումը, ինչը առաջիկա րոպեների ընթացքում ձեր ուշադրության եք ներկայացվի, կազմված կլինի երկու մասից՝ ընդհանուր ծրագրի կառուցվածքը, նախապատմությունը եւ ծրագրի շրջանակներում կատարված այն հետազոտությունը, որի մասին իմ գոլեգան գործընկերը կներկայացնի։ Ուրեմն մինչև բուն զեկուցման անցնելը ես կուզենայի շատ կարճ ներկայացնել հայտնության ֆոնդի մասին եւ նաեւ այս նախաձեռնության մասին նախապատմությունը։ Ուրեմն հայտնության ֆոնդը հիմնադրվել 1988 թվականին երկրաշարժից հետո եւ հիմնադրման պահից ի վեր բազմաթիվ են եղել բժշկական եւ առողջապահական, սոցիալական ուղղվածության ծրագրերը։ Այդ թվում ես կուզենայի մատնանշել շատ ակտիվ համագործակցությունը Նյու Յորքի Կոլումբիա համալսարանական կլինիկայի եւ համալսարանի հետ առասարակ, որի շրջանակներում հարյուրավոր բժիշկներ Հայաստանից վերապատրաստվել են եւ այդ ուրեմն համագործակցության շատ, այսպես կարող ասել, պտղաբեր շարունակությունից եղավ 2011 թվականին դոկտոր Էդգար Հոսեփյանի նախաձեռնությամբ եւ դոկտոր Ռիչարդ Էկերբաունի, ով ներկա է մեր համաժողովին, այցը Հայաստան իրավիճակային գնահատումը այս հիմնախնդիրների վերաբերյալ, ինչը մենք այսօր վեր ենք լուծում, եւ առաջացավ գաղափարը հովի կողմից սկսել ծրագիր, որը ուղղված կլինի նախադպրոցական տարիքի երեխաների աճի դանդաղման, թերսնուցման խնդիրներին եւ մասնավոր մոդել Տավուշի մարզ, մասնավորապես Բերդ քաղաք եւ 7 համայնքներ։ Ինչու Տավուշի մարզը, ես կարծում եմ բոլորդ տեսակ եւ Կարինե Սարգսյանի զեկուցումից եւ միջազգային հաջորդագրական զեկուցումներից, որ Տավուշի մարզում գոնե աճի դանդաղումը ամենաբարձրերից չէր, 16.1% եւ սակավարյունությունը 19.1%, չնայած որ այդ 16.1% ամեն դեպքում միջազգային նորմից արդեն 2 անգամ բարձր է, բայց մենք հաշվի առնելով տարածաշրջանի ռիսկային բարձր ռիսկայնությունը հաշվի առնելով սոցիալ-տնտեսական իրավիճակը, ինչպես նաև անվտանգության տեսակետից մեր գործընկեր Կիմը ներկայացրեց հյուսիս-արևելյան ուրեմն տարածաշրջան, որը ունի մոտարապես 180 կիլոմետր սահման Երևան երկրի հետ եւ դա ստեղծում է բավականաչափ բարդ իրավիճակ, որի պատճառով իհարկե այդտեղ բնակվող երեխաները հատկապես նախադպրոցական տարիքը խոցելի են եւ փաստորեն մեր մոտեցումը նաեւ կանխարգելիչ նպատակ ուներ, չթողնել որպեսզի այդ թիվը ել ավելի մեծանա եւ խորանա։ Ինչպես նաեւ արական սեռի չափած բնակչության ուրեմն արտագնա աշխատանքի մեծ տոկոսայնությունը, գնահատումը այն հանգամանքներում, որ մարդկային եւ բնական ռեսուրսների առումով տարածաշրջանը բավականաչափ նպաստավոր է որոշակի գործողություններ կամ ծրագրեր իրականացնելու պարագայում ստեղծելու ապահով եւ կայուն համայնք եւ ինչպես նաեւ սա մի քիչ ավելի արդեն ստրատեգիական նկատառումներ ծերնելով հայտնության ֆոնդի փորձառությունը հատկապես հեռավոր դժվարամատչելի տարածություններում բնակավայրերում աշխատանքային փորձի եւ պատահական չի, որ մենք գրասենյակ ենք հիմնել Բերդում եւ այդ գրասենյակը համակարգում է աշխատանքները այս ծրագրի շրջանակներում։ Դուք տեսնում եք այն 7 համայնքները եւ Բերդ քաղաքը, որոնք ընտրված են ծրագրի շրջանակներում, այս ծրագրում, եւ իհարկե ծրագիրը, որի մասին ես խոսում եմ, ինքը ըստ էության բաղադրիչ ծրագիր է, կոչվում է աղքատության հաղթահարումը Տավուշի մարզում, 5-ամյա ծրագիր, որի բաղադրիչները դուք տեսնում եք, վերաբերվում է ուսուցմանը եւ կրթությանը, ընտանիքների կայունացմանը, բարեգործական ճաշարաններ, համայնքի տնտեսական զարգացում, հոգեվոր աջակցություն, բայց հատկապես առանձնացված եւ ինչի մասին, որ հիմա մենք խոսենք, հանրային առողջության բարելավման ուղղված ծրագիրն է, մասնավորապես մինչև 6 տարեկան երեխաների, այդ ամենախոցելի ուրեմն տարիքի երեխաների թերսնմանը, սակավարյունությանը, աճի դանդաղմանը ուղղված հարցերը։ Մեր նշված տարածքում, ուրեմն Թիրախ համայնքում այդ երեխաների թիվը 3428 եւ ծրագրի նպատակը, որպեսզի ընդհանուր մեկ բառով նկարագրենք, ծրագրի նպատակը եղել է նպաստել այդ համայնքների հանրային առողջության, նշված համայնքների հանրային առողջության լավացմանը եւ մասնավորապես 0-ից 6 տարեկան երեխաների բնականon աճին եւ զարգացմանը ու ապահովելու ուրեմն առողջ սերունդ մեծացնելու նախադրյալներին։ Ինչ խնդիրներ էին արկա եւ կարծում եմ բոլորիդ համար ակնհայտ են արդեն նախկին զեկուցումներից էլ Գրեթե նույն խնդիրները ինչ որ կա ամեն տեղ, այսինքն
վաղ եւ նախադպրոցական տարիքի երեխաների քանակական որակական թերսնուցման խնդիրը, սակավարյունությունը, թերսնուցումը, պարազիտակրությունը որպես աճի դանդաղման հիմնական պատճառներ, մայրերի, խնամատարների, ուրեմն բավականաչափ գիտելիքների կամ իրազեկության պակասը որպես աճի դանդաղման կամ թերսնուցման հնարավոր պատճառ եւ մասնագիտական ներուժի պակասը, ինչ խոսք եւ երեխաների խնամքի հաստատությունների անբավարար պայմանները, սրանք այն բոլոր հավանական նպաստող պայմաններն էին, որոնք մեր կարծիքով պետք է ստեղծեին խնդիրներ։ Ես կուզենայի ձեր ուշադրությանը ներկայացնել այս շատ հայտնի չինական ասույթը, որը վերաբերվում է նրան, երբ որ ուզում ենք օգնել մարդուն, պետք է սովորեցնել ձուկ որսալ, ոչ թե ձուկ տալ։ Մենք կանդրադառնանք այս մտքին մի քիչ ավելի ուշ, որովհետև մեր մոտեցումը այս դեպքում մի փոքր ավելի տարբեր էր եւ իհարկե այս սլայդում նույնպես փորձել ենք ներկայացնել մեր փորձառությունը, ինչի մենք հանդիպեցինք։ Ինչով էր մեր մոտեցումը տարբեր, նրանով որ կոնկրետ տարածաշրջանում աշխարհ առնելով ռեսուրսների հնարավոր եւ ռեալ արկա ռեսուրսների պակասը, մենք ուղղակի ժամանակ շահելու համար փորձեցինք միաժամանակ տրամադրել եւ ձուկը եւ սովորեցնել ձուկ որսալ, որովհետեւ մենք ունեինք արձանագրված զգալի աղքատ սննդակարգեր մանկական հաստատություններում, ընտանիքներում ոչ բավարար, մեր գնահատականներով ոչ բավարար իրավիճակ նույնպես սնուցման հետ կապված եւ ուղղակի ժամանակը շահելու համար մենք փորձեցինք կենտրոնացված կերպով այդ հարցի մոտենալ այդ հարցի լուծմանը եւ ինչը ես հիմա առաջիկայում ձեզ կներկայացնեմ։ Իսկ ինչ վերաբերում է այս սլայդին, այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ դրա դեպքում ամենանախնդրելի մոտեցումը եղել է իրոք համագործակցությունը պետական կառույցների, ոչ կառավարական համայնք եւ շահառուներ, այսինքն միայն այս ինտեգրված եւ համապարփակ մոտեցման դեպքում է հնարավոր ակնկալել հաջողություն նման ծրագրերի իրականացման համար։ Ինչ գործողություններ ենք պլանավորել եւ կատարել այս նշված խնդիրներին լուծելու կամ մոտենալու համար։ Առաջին հերթին փորձել ենք ավելացնել տեղական առողջապահական հաստատությունների ուրեմն կարողությունները, դրանք առաջնային հիմնական այդ բժշկական սպասարկման համար անհրաժեշտ պիտույքներ եւ այլ պարագաներ տրամադրելու ուղղությամբ, ապահովել տարբեր բնույթի եւ արտագնա եւ տեղում կազմակերպել ուրեմն շարունակական բժշկական կրթության դասընթացներ առողջապահական ուրեմն մասնագետների համար, ինչպես նաեւ վաղ եւ նախադպրոցական տարիքի երեխաների առողջությանը վերաբերող կարճատև դասընթացներ, նույն ուրեմն կոնտինգենտը ընդգրկելով։ Այս շրջանակներում իրականացվել է ուսուցանողի ուսուցում ծրագիրը, որի նպատակը եղել է հետագայում համայնքային կրթումների միջոցով շարունակել իրազեկման եւ գիտելիքների սնուցման, երեխաների աճին վերաբերող գիտելիքների տրամադրումը համայնքում մայրերին, խնամատարներին։ Իրականացվել է հետազոտություն թիրախամայնքներում, ինչի մասին արդեն ասեցի եւ տվյալները ավելի մանրամասն ներկայացնիմ գործընկերը, ին վերջացնելուց հետո եւ իհարկե թիրախամայնքներում, մանկապարտեզներում առողջապահության նախարարության կողմից հաստատված սննդակարգով սնունդի ապահովումը, որը ես հենց այդ ուղիղ ինտերվենցիան էր, որի մասին խոսեցի քիչ առաջ։ Արդյունքների մասին ասեմ, որ շուտով կլրանա 1 տարին, ինչ սկսել են ծրագրի իրականացումը եւ արդեն իսկ նկատելի են մանկապարտեզներում երեխաների խնամքի եւ սնուցման բարելավումը։ Ուղղակի ցուցանիշ է հանդիսանում մեր կողմից նկատելի երեխաների հաճախումների ավելացումը, երեխաների թվի ավելացումը մանկապարտեզներում եւ մանկապարտեզներում ուրեմն հարկադրված արձակուրդների բացակայությունը։ Սա իհարկե խոսում է այն մասին, որ արդեն երեխաներ ավելի շատ թվով երեխաներ են փորձում ինտեգրվել եւ ներառվել մանկապարտեզներում։ Հետազոտության ժամանակ հայտնաբերված դեպքերին ուղղակի անմիջական մոտեցում է ցուցաբերվել ուղեցույցներին անպատասխան սակավարյունության եւ պարազիտակրության ուղղությամբ եւ կերկնակի ստուգիչ ուրեմն անալիզներով, ստուգումներով, հետազոտություններով նկատվել է դրական արդյունքներ բավականաչափ մեծ տոկոսով։ Ինչպես նաև տրամադրվել են, արդեն նշեցինք, բժշկական պիտույքներ, սարքավորումներ առողջապահական հաստատություններին, բարելավվել են երեխաների խնամքի ուրեմն հաստատությունները եւ հանրային կրթման շրջանակներում ուրեմն նախատեստ հետեստի արդյունքով մենք արձանագրել ենք բավականին մեծ տոկոս գիտելիքի աճ մասնակից մայրերի խնամատարների շրջանում։ Այս սլայդում ես ուզում եմ նորից քննարկել եւ գործընկերներիս հետ կիսել այն փորձը եւ ես գիտեմ, որ հաջորդ զեկուցումները նույնպես լինելու են Հայաստանում մեր երկրում իրականացվող ծրագրերը։ Մենք հասկացանք, որ
Մասնավոր դեպքերում մենք պետք է փորձենք ելնել նախ առաջին հերթին պետք է ապահովենք միջոլորտային եւ բազմակողմանի համագործակցությունը, ինչի մասին խոսեցինք, որովհետեւ որևիցե կողմի пассивության դեպքում այսպիսի ծրագրերը, այսպիսի մոդելները դատապարտված են եւ չեն կարող իրականանալ։ Նույնիսկ այն դեպքում, երբ որ շահառուն է լինում ոչ պատասխանող եւ այդ պարագայում մենք ունենում ենք խնդիրներ, ինչը որ մենք տեսանք մեր ուրեմն ծրագրի ընթացքում, ինչքան կարողացանք մենք շահառուին ներգրավել ընդհանուր ծրագրի մեջ, այդքան հաջողությունը ավելի ապահով էր։ Իրավիճակային եւ իրատեսական գնահատական էր, սա հենց այն բանի մասին է խոսքը, որ պետք է ռեալ գնահատել ռեսուրսների առկայությունը եւ փորձել մոդելը մշակել կոնկրետ տեղի վերաբերյալ, որովհետեւ եթե մենք չունենք ռեսուրսներ եւ մենք անտեսում ենք այդ բանը, մենք չենք կարող իրականում հաջողություն ակնկալել։ Նույն մեր իրականացրած ծրագրի իրականացրած վայրում ցավոք սրտի մենք ունենք բժշկական կադրերի պակաս, ունենք խնամքի հաստատություններում պրոֆեսիոնալ կադրերի պակաս եւ բնականաբար ամենակարևոր բաներից մեկը, որ կուզենայի մատնանշել, հետազոտության եւ ընդհանրապես ցանկացած միջամտության արագ եւ ժամանակի մեջ արագ իրականացումն է, որը տալիս է ավելի արդյունավետ, ուրեմն ստեղծում է ավելի արդյունավետ իրավիճակ։ Ծրագրի ամենակարևոր ուրեմն գաղափարախոսությունն է տեղում ստեղծել կայուն հենք, այսինքն այս բոլոր միջամտությունները անելով հանդերձ ամեն միջամտության տակ տեսնել հետագա տեղում ռեսուրսների ստեղծումը եւ ապահովումը, որպեսզի հետագայում նույնիսկ կազմակերպության ծրագիրը ավարտելուց հետո տեղում մնա կայուն ինչ-որ համակարգ, որը կփորձի վերարտադրել իրեն եւ շարունակել նույն գործողությունները։ Ծրագրի հեռանկարները իհարկե ստեղծված մոդելի հաջող ներդրումն է այլ համայնքներում եւ իհարկե այն գաղափարախոսությունը, ռազմավարությունը, որը որդեգրվել է եւ համաշխարհային առողջապահության կազմակերպության, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի եւ առասարակ այդ առաջին 1000 օրվա ընթացքում կանխելն է թերսնուցման եւ աճի դանդաղման խնդիրները։ Տվյալների մենք այս ամեն ինչը պատրաստելուց եւ ծրագրի իրականացման ընթացքում օգտվել ենք բազմաթիվ աղբյուրներից, որի համար շնորհակալ ենք հեղինակներին։ Իհարկե ծրագրի իրականացման եւ սկզբում եւ հիմա եւ ապագայում մենք ակնկալում ենք նշված բոլոր կազմակերպությունների միջազգային, տեղական օժանդակությունը, որի համար եւս շնորհակալ ենք եւ իհարկե վերջում իմ շնորհակալությունը բոլորի կողմից եւ ես ուզում եմ խոսքը ուղղակի տրամադրել իմ գործընկերոջը, ով եւս մի քանի րոպեում արագ կներկայացնի հետազոտության արդյունքները, իսկ հետո երբ որ հարցեր կլինեն մենք քննարկենք քննարկման ժամանակ։ Շնորհակալություն։ Ուրեմն բարև ձեզ, ես Արին Բադալյանն եմ, աշխատում էի նախկինում հովվում եւ հիմա կուզենամ ներկայացնեմ հովի հետազոտության արդյունքները, բայց անգլերեն լեզվով կներեք։ Good afternoon, dear colleagues, ladies and gentlemen. I would like to present the results of the investigation to assess trends and determinants of stunting among preschool children in Belt region. The purpose of the study was to understand the trends and determinants of stunting among preschool children in Belt region to be a baseline for further evaluation of the program. The target population we chose for the study were 6 months to 6-year-old children in Ber city and Chinchin, Baragaban, Parabakar, Berin Zakhkavan, Nerkin Karnafyur, Davush and Aygebar villages. The study team developed 4 research questions to perform the study. These research questions were: what is the prevalence of stunting among children between 6 months to 6-year-old in Ber city and Chinchin, Baragavan, Parabakar, Berin Zakhkavan, Nerkin Karnafyur, Davush and Aygebar villages. These were our target communities. What is the prevalence of anemia among children from target population? What is the prevalence of intestinal parasitic infections among children from target population? And how are the determinants of anemia, parasitic intestinal infections, and stunting correlated and associated with each other?
The methods we chose to perform the study were cross-sectional survey with caregivers, the mothers particularly, to understand the eating habits of the children, and anthropometric measurements of the 6 months to 6-year-old children to understand the prevalence of the stunting, measuring the blood hemoglobin to diagnose the children with anemia, and fetus analysis by Kato-Katz method to diagnose the children with intestinal parasitic diseases. The study was approved by Ministry of Health and of Republic of Armenia, local governing bodies in Tavush province, and the study team and AUA RB committee. The study team took a careful consideration in adhering to internationally recognized ethical standards. Overall, 670 children were included in the study, and we conducted census in rural communities, and we chose stratified random sampling method where age by years were served as a strata to include children from birth cities. So census in the villages and sampling in the urban area. So totally 4 study coordinators in the region coordinated the study. They were family physicians and pediatricians in the region. 2 laboratory physicians and their assistants, 3 laboratory assistants, performed the anemia and intestinal parasitic examinations, and 2 principal investigators supervised the study from Yerevan and performed ad hoc and planned visits to the region to supervise the study. And Birth Medical Center and all the rural communities were involved in performing the study. We chose several study variables, dependent and independent variables, to predict the determinants of the malnutrition in this area. And these independent variables included residence of the children, either in birth or rural areas, child's age by months, child's gender, birth weight, birth length, whether the child was ever breastfed or not, exclusive breastfeeding, mother's height, socioeconomic condition of the family reported by the caregivers, community training attendance by the mother, history of diarrhea among the children, and history of intestinal parasitic infections, hunger, kindergarten attendance, and mother's education. The outcome variables were stunting, which was defined height for age less than -2 standard deviation from WHO median. Anemia was another outcome variable, which was defined by hemoglobin lower than 110. Adjustments, of course, were made for the children who was living in higher altitudes. And minimum dietary diversity, this is a score-based variable, which is recommended by UNICEF, and it is defined by children who consumed at least 4 food groups during the past 24 hours of the survey. Another dependent variable were exclusive breastfeeding and parasitic infections. Sorry. So the data was entered by 2 data enterers. It was double entered and it was cleaned by sorting, and it was analyzed by SPSS statistical package. Now I'd like to present the findings of the study. So the response rate was 71% in birth and 89% in rural areas. The 47% of the children included in the study were females, 53 were males, and only 10.7% of the mothers reported that they are having higher education in the university, and only 62.6% of the mothers reported that they consider their family living in
average or above average socioeconomic conditions. We conducted two separate analyses by separating the population in two groups. One was 6 months to 6-year-old. One was 6 months to 6-year-old children, and the other population were 6 months to 2-year-old children. So the prevalence of stunting in birth among 6 months to 6-year-old children was 11%, and in rural areas was 8.7%. And among children from 6 months to 2-year-old, the prevalence of stunting was higher. It was 14.5% and 13.5% in the rural areas. To understand the determinants of stunting, we conducted binary logistic regression, and we conducted univariate analysis using binary logistic regression. The statistically significant variables were entered in the final model, which was controlled for age and gender and residence of the children. As you can see here, the child's age in month had slightly preventive role in prevention, slightly negative role in prevention of the stunting by 2%. And then comes the mother's height, which again was by centimeters, which means that by each centimeter increase in mother's height, the odds of stunting decreases by 10%. And finally, the most important finding was the minimum dietary diversity, which again had significantly protective role, and children who had consumed minimum dietary diversity in the past 24 hours had approximately 50% lower odds of developing stunting. And then again, we conducted the same analysis to determine the determinants of stunting for 6 months to 2-year-old children. As you can see here, again, minimum dietary diversity played a big role in prevention of the stunting. The next findings are about anemia. To assess the trends of the anemia, we also separated population in two groups based on the age. As you can see here, the prevalence of anemia was 16% in birth and 20.4% in the children from 6 months to 6-year-old. And in the lower section, you will see that the prevalence of anemia is almost doubled from between children from 6 months to 2-year-old. To understand the determinants of anemia, we again conducted binary logistic regression. The results were controlled for age and residence of the children, and as you can see here, again, minimum dietary diversity played a big role in prevention of the stunting, approximately by 36%. The last but not least results were about the intestinal parasites. So the prevalence of intestinal parasites was, in birth was 13.7%, and in rural areas were about 24.6%. The pinworm was the most frequent parasites identified in this study, followed by ascaris and hookworm. Again, to understand the determinants of intestinal parasite infections, we conducted univariate analysis using binary logistic regression. The statistically significant variables were entered in the final model, which was controlled for age and gender and the residence of the children. The children in birth had 56% lower odds of having intestinal parasitic infections.
Also, later we figured out that mother's education also plays a big role in prevention of intestinal parasite infections. As you can see here, as much as higher the mother's education gets, the lower are the odds of developing the intestinal parasitic infections. And the final results were about breastfeeding and complementary feeding. As you can see here, the rate of breastfeeding among the children in birth was 96.7%, and in rural areas was 95.2%. However, the rate of exclusive breastfeeding was lower than ever breastfed children. It was 66.1% and in birth and 59.8% in the rural areas. The minimum dietary diversity also was somehow low. In birth it was 75%, but in rural areas was 63.1%. A study in this scale was one of the first studies in borderline regions in Armenia, and one of the other strengths was we performed census in the rural areas. And another strength of the study was the case-based approach of FAR, which was immediate intervention based on treatment of underlying causes. However, we had limitations in performing our study. The limitations included low sensitivity of laboratory analysis for intestinal parasites, and incomplete data on breastfeeding habits, and possibility of human error in data collection. So, based on our study, we identified the future interventions that should be focused on 1,000 days critical window of opportunity, and promotion of exclusive breastfeeding, and education about the role and importance of complementary feeding, and education about infant and young child feeding episodes during diseases, and kindergarten feeding programs promotion, and hygiene and safety to reduce the prevalence of infectious diseases such as parasitic infections. At the end, I would like to thank everyone who assisted us in performing this study in the region, and we are ready to answer your questions and suggestions. Հարցերը թողնենք վերջում, երբ որ երկու եւս ելույթ կունենանք։ Ես ուզում եմ ներկայացնեմ եւս երկու խոսնակի, որոնց ներկայացումը գրեթե շատ նմանություն կունենա, իհարկե տարբեր հետազոտություններ են, այնուամենայնիվ նմանատիպ մոդել, ինտեգրացված համայնքային ծրագրերի զարգացման մոդել է խթանում, երկու մոտեցումներն են, թե Հայ օգնության ֆոնդի, թե World Vision Հայաստան կազմակերպության, եւ առաջին խոսնակը ներկայացնում է ներկայացնում եմ Վիկտորիա Սարգսյանին, որը ներկայացնում է միջին արևելքի եւ Արևելյան Եվրոպայի առողջապահական ուսումնասիրության կենտրոնը, որը կներկայացնի նախաբանը ծրագրի մասին, որը իրականացվել է Հայաստանում, որից հետո մենք կխնդրենք Անահիտ Դեմիրճյանին, որը ներկայացնում է Հայաստանի ամերիկյան համալսարանը, առողջապահության ֆակուլտետի ավագ գիտաշխատող, նա կներկայացնի արդեն գնահատման արդյունքները ծրագրի։ Շնորհակալ։
So I'm going to speak about the joint initiative between World Vision Armenia and the Regional Health and Learning Hub for outlining a comprehensive model for stunting reduction in children under 5. And this is based on Vision Armenia 5-year nutrition programming, which showed very, very positive results. First of all, globally, what is happening? We know that almost 6.6 million children under 5 die, and 3 million deaths are associated with malnutrition. And also 165 million children are chronically malnourished, and which is linked, associated with serious, sometimes irreversible, lifelong health and economic development, poor outcomes. We also know the importance of 1,000 days, which is a critical window of opportunity in terms of this is a period for enormous vulnerability and also the period for enormous potential for positive impact. And we also know that the global targets are set for improved nutrition, and stunting is one of the indicators, 40% reduction among children under 5, reduced by 2025. So how World Vision is responding to these realities? In 2008, the Global Health and Watch team developed a 7-11 strategy, a strange name, but this strategy is focused on 1,000 days and 7 core evidence-based interventions for improved maternal health outcomes, and 11 core evidence-based interventions for improved nutrition and health outcomes. And most of these interventions are nutrition sensitive and also specific interventions, such as for pregnant women, we promote appropriate diet, supplementation with iron, folic acid, healthy timing and spacing of pregnancies, etc. And for 11 interventions, examples are infant young child feeding, essential newborn care, immunization, hand washing, etc. And various core as well as specific models exist, World Vision using either World Vision developed or globally recognized evidence-based model interventions for operationalizing this strategy at various levels, at the system, at the community, at the household level. However, we are not stopping there, but we are continuously looking for effective, promising or innovative approaches to better impact child well-being outcomes, especially for improved nutrition. As I said, in 2013, World Vision approached to the regional office, expressing the interest to jointly explore one of their project initiative, nutrition project with 5-year duration, implemented in Tallinn Area Development Program. For those who don't know, Area Development Program is a 10 to 15-year programming cycle with various sector-specific interventions such as health, education, child protection, nutrition, economic development, depending on the community needs. And the purpose is to bring sustainable transformational change to the communities. So this project was implemented from 2007 till 2011 for 5 years. And the purpose of the project was to build the capacity of the parents, caregivers to raise healthy, well-nourished children, improve the counseling of the healthcare providers on nutrition, as well as focusing on future parents, mothers, for them to prioritize healthy nutrition, and also lifestyle as a cornerstone for health growth and development. The project started in 10 Tallinn communities, and after 3 years it was scaled up in 26 ADP communities, actually in all ADP communities, area development communities. So what interventions have been implemented? There were nutrition-specific interventions, such as health nutrition training for pregnant lactating women, also primary caregivers and other household members with key decision-making power, such as grandmothers, aunties. Also establishing mother support groups, which were the main vehicles or deliverers for community awareness raising, and the time-targeted messaging was the main principle for operations, when doing the community gatherings or doing the outreach visits to the households of pregnant women and families with under 5. Also her sessions, which was to promote the staple available food, preparing healthy food from the available food. About this, World Vision will present more details about these interventions.
And the last one, capacity building for primary healthcare providers. However, as I said, within the ADP, in addition to the nutrition programming, also during this period of time, within these 5 years, also the ADP conducted water sanitation and hygiene program, rehabilitating of irrigation and potable water infrastructure, combined with education, hand washing, safe drinking water. Also conducted economic development programming, such as establishing cooperatives for milk collection, food drying, animal breeding, seed distribution, and the criteria was always to target the most vulnerable families, especially families with children under 5. And also conducting early childhood development interventions, such as promoting parental skills for appropriate child-parent interaction, rehabilitating or establishing kindergartens, etc. So what are the results? You could see that the baseline carried out in 2006 and the end line, the evaluation in 2011 showed that, first of all, significant stunting reduction among under 5, from almost 23% to 5%. And in addition to this, the infant young child feeding and care practices have been significantly improved. Increased exclusive breastfeeding, increased complementary feeding, especially timely introduction of complementary feeding, increased dietary diversity, and the literature evidence findings from demographic health survey, from 14 demographic health survey data sets from low-income countries show that increased minimum dietary diversity reduces significantly reduces the risk of stunting and also underweight for parents, caregivers under 5. Also, the counseling to the pregnant women, mothers, caregivers being able to recognize at least 2 danger signs, assuring safe drinking water. The only negative outcome was registered for appropriate management at home for diarrheal disease. And you also remember that during this period of time, the ADP also carried out some interventions which are key social determinants for nutrition, such as poverty, early childhood development, water and sanitation interventions. So based on these results, these outstanding results from 2013, World Vision Armenia, jointly with the Health Learning Hub, started to thinking of developing the integrated model for stunting reduction among under 5. Why? Because stunting is a public health issue in Armenia, and we saw that globally, actually, it's decreasing. However, in Armenia, it's still increasing. And also, stunting is an issue in the Middle East, Eastern Europe countries. This is actually a very diverse region. We have Balkan countries, the Southern Caucasus countries, Middle East, Palestine, and Lebanon, and also Afghanistan, Pakistan, where every second child is stunted. Also, nutrition is prioritized by World Vision Armenia and additionally by 6 national offices. Therefore, this learning idea has become a priority for us. How we, first of all, we started with an idea whether we should question these results, 5%, because reduction of stunting by 5% every year, this is really, could be under the question. So as a starting point, we decided to conduct research jointly with, we approached to the American University of Armenia to conduct a quantitative research to assess the prevalence and predictors of stunting in Armenia among children under 5 in Tallinn region. And the results will be shortly presented by the AUA. Also, simultaneously, we are conducting a qualitative research. So these 2 study findings will help us to outline the model, and we're going to validate the model for its effectiveness in 1 or 2 ADPs with high stunting rates. And if effective, then we'll scale it up with appropriate, of course, contextualization, adaptation in other relevant context countries. Thank you for your attention.
Ես կներկայացնեմ մի հետազոտություն, որը իր նպատակներով եւ մասամբ էլ դիզայնով շատ նման է այն հետազոտությանը, որ Արինը ներկայացրեց Հայօգնության ֆոնդի իրականացրած հետազոտությանը։ Մենք փոքր-ինչ ավելի խնայողական մոտեցում ենք ցուցաբերել դիզայնում եւ նաեւ մի քիչ ավելի տարբեր է եղել մոտեցումը վերլուծության տվյալների։ Թե չէ հետազոտության նպատակները զարմանալի ձևով համընկնում են իրար հետ։ Այստեղ դուք տեսնում եք այս սլայդում նախկինում էլ ցույց տրվեց տարբերությունները թերաճի եւ անեմիայի փոփոխությունը վերջի տարիների ընթացքում Հայաստանում։ Ես նորից բերել եմ այս առաջին գրաֆիկում թերաճի տվյալները, սակայն սա DHS-ի տվյալներն են առողջապահական ժողովրդագրական հարցման։ Իսկ սա շատ ավելի վաղ 1998 թվականին կատարված հետազոտության տվյալներ են, ինչպես տեսնում եք, տարբերությունը հսկայական է, ավելի քան 2 անգամ ավելացել է թերաճի տոկոսը Հայաստանում։ Մինչդեռ թերքաշի եւ հյուծվածության ցուցանիշները այդքան բարձր չեն եղել ոչ այն ժամանակ, ոչ հիմա, թեև հյուծվածությունը նորից բարձրացել է։ Ինչ վերաբերում է անեմիային, սրանք DHS-ի տվյալներն են 2000-ի եւ 2005-ի, քանի որ 2010-ին չի արվել այդ հետազոտությունը, նորից տեսնում եք, որ բավականին բարձրացել է։ Այսինքն ժամանակն է իսկապես ժամանակն է եղել նայելու, թե ինչպիսին են այդ ցուցանիշները ամբողջ Հայաստանում եւ ինչպիսին են դրանց կանխորոշիչները։ Այնուամենայնիվ հնարավորությունը եւ համագործակցությունը World Vision-ի հետ մեզ թույլ տվեց նայել այս ցուցանիշներին ընդհանրապես Թալինի շրջանի նրանց ծրագրային համայնքներում 26 համայնքում, հուսալով, որ դրանք հնարավոր է, որ որոշ չափով ներկայացական լինեն նաեւ Հայաստանի այլ վայրերի համար։ Այսպիսով նպատակը հետազոտության, որ կատարեց ամերիկյան համալսարանը World Vision-ի հետ միասին, դա պարզելն էր Թալինի շրջանի թիրախային համայնքներում, ես կասեմ թիրախային, որ չասեմ տարածքային զարգացման ծրագրի երկարը, մինչև 5 տարեկան երեխաների շրջանում սակավարյունության եւ թերաճի, ինչպես նաեւ թերքաշի եւ հյուծման, որոնք որ մենք մի բառով ասում ենք թերսնուցում։ Այստեղ երևի տերմինաբանության ճշտման կարիք կա, որովհետեւ տարբեր սլայդներում տարբեր կերպ են անվանում։ Հիմա ես մի քիչ կանդրադառնամ դրան։ Ինչպես նաև մենք ուզում էինք պարզել, թե որոնք են այն գործոնները, որոնք նպաստում են կամ կանխարգելում են այս վիճակները, եւ նաև պարզել, թե ինչքանով է World Vision-ի իրականացրած միջոցառումները, ինչքանով են էֆեկտիվ եղել այս շրջաններում։ Չնայած հետազոտության դիզայնը բավարար չափով չէր հարմարեցված այս հարցին պատասխանելու համար։ Ուրեմն թերսնվածության եւ սակավարյունության տարածվածության հետազոտությունը մենք արեցինք բավականին մեծ ընտրանքով։ Հետազոտությանը մասնակցում էին 800 երեխա Թալինի շրջանի 26 համայնքներից թիրախային։ Նախ մենք ընտրեցինք այն թիրախային համայնքները, որոնք պատահականորեն ընտրեցինք 26-ից 22-ը մասնակցեցին մեր հետազոտությանը։ Յուրաքանչյուր այդ համայնքում խմբակներ նախընտրվում, դա կոչվում է բազմափուլ խմբակային ընտրանքի մեթոդ։ Յուրաքանչյուր խմբակ պիտի լիներ մեկ համայնքից եւ այդ համայնքում մենք մտանք առողջապահական հաստատությունը առաջնային, բուժկետ կամ ամբուլատորիա, այնտեղ երեխաների 0-ից 5 տարեկան երեխաների համարակալված ցուցակներից մենք հաշվիչով պատահական համարներ ընտրելով ընտրեցինք այն երեխաներին, որոնք պետք է մասնակցեին հետազոտությանը։ Ընդհանուր առմամբ բավականին մեծ տոկոսը մինչև 5 տարեկան երեխաների, որոնք բնակվում էին այս համայնքներում, ներգրավեց մեր հետազոտության մեջ, մեզ պետք էին մեծ թվեր, որպեսզի մենք ունենայինք հետազոտվող հիվանդություններով տառապողների բավարար քանակ, սակավարյունությամբ եւ թերսնվածությամբ տառապողների։ Այսպիսով հետազոտության ենթակաները մինչև 5 տարեկան երեխաներն էին, գործելակարգը ինչ էինք մենք անում, մենք կշռում էինք երեխաներին, հասակաչափություն էինք իրականացնում,
արյան մեջ որոշում էինք հեմոգլոբինը եւ կատարում էինք ամբուլատոր քարտի դիտարկում։ Սա առաջին փուլում, որպեսզի որոշեինք այս երկու հիվանդությունների տարածվածությունը։ Հետազոտող թիմը կազմված էր 1 մանկաբուժից եւ 1 լաբորատոր բուժքրոջից, ընտրանքը արդեն ասացի 800 երեխա կազմել։ Հետազոտության ընթացքում մենք հետևում էինք, ինչպես արդեն նշվեց մեր ամերիկացի գործընկերների կողմից, իսկապես հասակաչափությունը բարդ է եւ մենք աշխատում էինք ստանդարտ գործելակարգերին հետևել ինչքան հնարավոր է եւ չափումները կրկնել, եթե կասկածելի տվյալ էինք ստանում հասակի չափման համար, որպեսզի կարողանանք ճիշտ գնահատել երեխաների սնուցման վիճակը։ Քաշը որոշում էինք մանկական կամ մեծահասակի էլեկտրոնային կշեռքներով, իսկ հեմոգլոբինի մակարդակը մատից մազանոթային արյան մեջ որոշվում էր հեմոքյու 201+ անալիզատորի միջոցով, որը շարժական եւ բավականին ճշգրիտ անալիզատորի բավականին ճշգրիտ արդյունքներով։ Անեմիայով եւ թերսնվածությամբ երեխաներին որոշելուց հետո, թե ովքեր են, մենք նախատեսել ենք դեպք ստուգ եւ իրականացրել դեպք ստուգիչ հետազոտություն այսպես կոչված, որպեսզի Հայօգնության ֆոնդի նման մենք բոլոր ամբողջ 800 հոգյանոց ընտրանքը չընդգրկենք մեր կանխորոշիչների հետազոտության մեջ եւ ավելի խնայողական մոտեցում ունենանք, մենք վերցրեցինք բոլոր երեխաներին անեմիայով եւ թերաճով, այսինքն թերսնվածությամբ, թերաճով, թերքաշությամբ կամ հյուծմամբ եւ նրանց համեմատեցինք այդ մեր մնացած երեխաներից, որոնց հետազոտել էինք, պատահականորեն ընտրված 100 հոգյանոց առողջ երեխաների խմբի հետ։ Այսպիսով սակավարյունության հետազոտության մեջ մոտավորապես 100 սակավարյունությամբ հիվանդ երեխա էր համեմատվում 100 առողջի հետ, թերսնվածության հետազոտության մեջ թերսնվածությամբ տարապող 100 երեխա համեմատվում էր ստուգիչ խմբի 100-ի հետ։ Իսկ կանխորոշիչները պարզելու համար հետազոտությունը իրենից ներկայացնում էր հարցախույս, հարցազրույց մայրերի հետ երեխաների։ Հարցաթերթիկը պարունակում էր մեծ քանակությամբ փոփոխականներ, մենք փորձել էինք ընդգրկել բոլոր այն կասկածելի փոփոխականները, ֆակտորները, գործոնները, որոնք կարող էին լինել կանխորոշիչներ տվյալ իրավիճակների եւ սակավարյունության եւ թերսնվածության համար, հիմնական ենթաբաժինները հարցաթերթիկի դրանք սոցիալ ժողովրդագրական տվյալներն էին, տվյալ երեխայով մորհղիության ընթացքը, երեխայի ծննդյան քաշը, հասակը, մնացած հատկանիշները ծնվելիս, կրծքով կերակրումն ու հետագա սնուցումը, մոր տեղեկացվածությունը եւ մասնակցությունը World Vision-ի միջոցառումներին, երեխայի առողջական վիճակը, հիգիենան, միջավայրը, մոր գիտելիքները երեխայի խնամքի մասին եւ ընտանիքի կենսամակարդակը։ Մեծ ցանկ էր փոփոխականների, որոնք հետագայում ընդգրկվեցին հետազոտության մեջ վերլուծության։ Այստեղ դուք տեսնում եք սակավարյունության տարածվածության արդյունքները։ Ընդհանուր տոկոսը այն երեխաների, որոնք տառապել են սակավարյունությամբ, կազմել է 32.3%, որոնցից թեթև սակավարյունություն ունեցել է 17.7%, միջին ծանրության 13.8% եւ ծանր 0.8%։ Այստեղ դուք տեսնում եք 2005 թվականի ժողովրդագրական առողջապահական հետազոտության տվյալները, գումարային հաշվով սակավարյունության մասնաբաժինը մեր հետազոտության մեջ ավելի բարձր էր, քան թե DHS-ի տվյալներն էին Արագածոտնի մարզից, 26.5-ը 32.3-ի համեմատությամբ, երկուսն էլ տեղանքի բարձրության հանդեպ ճշտված տվյալներ են, սակայն վիճակագրական հավաստիություն այստեղ չի գրանցվել, որովհետև զարմանալի է, բայց այդպես է, ամեն մարզում ընտրանքը երեխաների ժողովրդագրական առողջապահական հարցման բավականին փոքր է, Արագածոտնում մինչև 5 տարեկան ընդամենը 43 երեխա է եղել այդ հետազոտության ժամանակ, դե այդ փոքր ընտրանքը թույլ չի տալիս վիճակագրորեն հավաստի տարբերություն ստանալ, իսկ մերը մոտ 800։ Այստեղ դուք տեսնում եք, թե ինչպիսի կապ է նկատվել երեխայի տարիքի եւ սակավարյունության տարածվածության միջև։
տեսեք բավականին բարձր թվեր են, կապույտ գիծը ցույց է տալիս ցանկացած սակավարյունությամբ երեխաների տոկոսի, իսկ կարմիրը միջին ծանրության եւ ծանր սակավարյունությամբ հիվանդների, ինչպես տեսնում եք, պիկը ի հայտ է գալիս մոտ 12 ամսական հասակում, սակավարյունության տարածվածության հետագայում աստիճանական անկում է ապրում սակավարյունությունը, սա նորություն չէ, սա այն է, ինչ որ մենք գիտենք եւ մենք էլ երեխաներին ըստ մեր գործող ցուցանիշների գործելակարգերի սակավարյունության համար հետազոտում ենք 9 ամսական հասակում։ Թերսնվածության արդյունքները։ Այստեղ սա թերաճն է կամ սթանթինգը այսպես կոչված, սա նշանակում է փոքր հասակ տարիքի համեմատությամբ։ Երկրորդը փոքր քաշն է տարիքի համեմատությամբ, underweight է անգլերեն, մենք ասում ենք թեր քաշ։ Իսկ երրորդը հյուծվածությունը, դա քաշն է հասակի համեմատությամբ եւ wasting հյուծվածություն կամ։ Իսկ սա ցույց է տալիս 3 տեսակի թերսնուցումներից գոնե մեկի արկայությունը, թե որ տոկոսի մոտ է եղել գոնե մեկը կամ ցանկացած համակցություն, որովհետեւ հաճախ այս վիճակները համակցվում են իրար հետ։ Ինչպես տեսնում եք, տարածվածությունը թերաճի այս գյուղերում կազմել է 13.6%։ DHS-ի տվյալներով թերաճը եղել է 32% արագածոտնի մարզում, թերքաշությունը 6.2%, իսկ հյուծումը 6%։ Չնայած դարձյալ փոքր ընտրանքին երեխաների, այս բոլոր ցուցանիշների հանդեպ մեր ստացած տվյալները վիճակագրորեն հավաստիորեն ավելի պակաս են։ Թերքաշի եւ թերաճի եւ թերսնվածության ցուցանիշներն ըստ տարիքային խմբերի, ինչպես տեսնում եք, այստեղ առանձնապես ակնհայտ միտում չկա, ինչպեսին որ կար սակավարյունության ժամանակ, ինչևէ մինչև 2 տարեկան տարիքային խմբում ավելի բարձր է փոքրինչ, քան դրանից հետո թերսնվածությունը։ Հիմա թերսնվածության ցուցանիշները Թալինի շրջանում եւ Երևանում մեր նախորդ ելույթների ժամանակ մեր արտասահմանցի գործընկերները անդրադարձան այս հետազոտությանը, որ կատարվել էր Երևանում, կապույտ սևակ մանուշակագույն երկրորդ սյունյակներն են ցույց տալիս Երևանի հետազոտությունը, իսկ դեղնադարչնագույնը ցույց է տալիս մեր Թալինի հիմակվա հետազոտությունը։ Երևանի հետազոտությունը եւս կատարվել է Ամերիկյան համալսարանի առողջապահության ֆակուլտետի կողմից։ Այստեղ դուք տեսնում եք, որ Երևանում սակայն այս հետազոտությունը կատարվել է 5-ից 17 ամսեկան երեխաների շրջանում, իսկ Թալինում մինչև 5 տարեկան։ Ինչպես տեսնում եք, մեր բոլոր նախորդ տոկոսները ավելի բարձր են, քան Թալինի շրջանում։ Սա կարող է լինել ինչպես արդյունավետ գործունեության հետևանք World Vision-ի այս թիրախային համայնքներում, այնպես էլ տարիքային տարբերության հետևանք երեխաների։ Սա պարզապես կոպիտ ստացված տոկոսների համեմատությունն է։ Սա գերքաշությունն է Թալինի շրջանում։ Ինչպես տեսնում եք, դա այդքան էլ արտահայտված չէ, 6% է կազմել ընդամենը, DHS-ի տվյալներով եղել է 8.9%, տարբերությունը նորից վիճակագրորեն հավաստի չէ, իսկ տարիքային ինչ-որ միտում, տարիքի փոփոխության հետ կապված գերքաշության մեջ չկա։ Ես ասում եմ գերքաշություն, որտեղ սա դեռ գիրություն չէ։ Սա քաշհասակային գործակիցը, այսինքն մենք այդպես չենք որոշել, մենք որոշել ենք +2 ստանդարտ շեղում առողջապահության համաշխարհային կազմակերպության մեդիանից ավելը համարվել է գերքաշություն։ Եվ ահա ցուցանիշը այսպեսին է, 6%-ն են երեխաների եղել գերքաշ, overweight։ Այս հետազոտության ընթացքում մենք նայել ենք նաև, թե ինչ չափով են լրացվել աճի կորագծերը ամբուլատորիաների բժշկական քարտերում եւ ինչ հաճախակայնությամբ է կատարվել սկրինինգը աճի։ Եվ ինչպես տեսնում եք, այս կապույտ գիծը ցույց է տալիս այն երբ որ մենք դիտարկել ենք քարտերը, թե դիտարկումից ինչքան ժամանակ առաջ է
ամիսներով կատարվել նախորդ քաշի հասակաչափությունն ու կշռումը երեխայի անկետային տվյալներ եղել են թե չէ։ Իսկ կարմիր կետգիծը ցույց է տալիս, թե ինչպիսի ընդմիջումներով պետք է լինի տվյալ հասակային խմբերում քաշի եւ հասակաչափությունը։ Ինչպես տեսնում եք, առանձնապես տարբերությունը չի գերազանցել այդ միջակայքերը, սակայն իդեալական տարբերության դեպքում մեր ստացած կապույտ կորագիծը պետք է համապատասխաներ ոչ թե կարմիրին, այլ կանաչին, քանի որ մենք երեխաների քարտերը նայում էինք ոչ թե ցուցված սկրինինգի ժամկետի ավարտին մոտ, այլ պատահական ժամկետներում, այսինքն մենք ինչ-որ միջին տեղ պետք է գտնեինք նրանց։ Այնպես որ ինչպես տեսնում եք, ինչքան երեխան մեծանում է, այնքան նրա քաշի եւ հասակի որոշումը կատարվում են ավելի ուշ նրանից ինչ որ ցուցված է անել։ Մենք նաեւ նայել ենք քաշի կորագծերի լրացումը, եթե գոնե մեկ կորագիծ լրացված է եղել բավարար չափով, մենք լրացվածությունը գնահատել ենք բավարար կատարված, այսինքն։ Եվ տեսեք, այս կանաչ մասը ցույց է տալիս, որ մոտավորապես կեսը 52% քարտերում ունեին գոնե մեկ աճի լիովին լրացված կորագիծ։ 21%-ում մասնակի լրացված է եղել, իսկ 27%-ում ընդհանրապես չի գնահատվել որպես լրացված քաշի կորագիծը։ Այսինքն այստեղ խնդիր կա, որին պետք է անդրադառնալ։ Սա արդեն հետազոտության երկրորդ փուլի դեպք ստուգիչ հետազոտության case control study արդյունքներն են։ Այստեղ ես ձեզ ներկայացնում եմ այն փոփոխականները միայն, այն գործոնները, որոնք վերջնական լրիվ ճշտված մոդելում եղել են հավաստի կանխորոշիչներ տվյալ վիճակի։ Հիմա թերսնվածության համար այդ կանխորոշիչները եղել են մոր հասակը, երեխայի ծննդյան հասակը, ինչքան ավելի բարձրահասակ է եղել մայրը եւ ինչքան ավելի բարձրահասակ է եղել երեխան ծնվելիս, այնքան նրանք ավելի քիչ հավանական է եղել, որ երեխան հետագայում կունենար թերսնվածություն։ Ընդ որում թերսնվածության հիմնական մասը մեր ընտրանքում կազմել է թերաճը, սթանթինգը։ Եվ մենք նաև սթանթինգի համար, թերաճի համար արեցինք այսպիսի մի մոդել։ Բոլոր այս կանխորոշիչները նույնն էին թերսնվածության եւ թերաճի։ Ուղղակի քանի որ թերաճով երեխաների թիվը մի քիչ ավելի փոքր էր, քան թերսնվածությամբ մեր ընտրանքում, հավաստիության գործակիցներն էին մի քիչ ավելի փոքր ստացվում, բայց նորից վիճակագրորեն հավաստի էին մնում։ Ընտանիքում հետաքրքիր գտածո էր այն, որ ընտանիքում 4-րդը ծնված կամ ավելի ուշ երեխան ավելի հակված էր թերաճ կամ թերսնված լինելու։ Նաև ինչքան ընտանիքը ավելի բազմանդամ էր, այնքան ավելի հավանական էր, որ երեխան կլինի թերսնված։ Հետաքրքիր էր նաև այն, որ ձեռքերը օրվա ընթացքում ձեր երեխայի ձեռքերը լվանալու թիվը եւ այն, թե ձեռքերը լվանալիս երեխայի օճառ օգտագործում են թե ոչ, նորից եղել էր հավաստի կանխորոշիչ երեխայի սնուցման վիճակի։ Ինչքան ավելի հաճախ են երեխաների ձեռքերը լվանում եւ եթե օճառ են օգտագործում միշտ կամ մեծ մասամբ, երեխան պաշտպանված է լինում թերսնվածությունից։ Նաև World Vision-ի տարածքային զարգացման ծրագրի այն համայնքներում, որտեղ կատարվել էին բոլոր 5 միջոցառումները, այդ համայնքներում բնակվող երեխաները ավելի պաշտպանված էին թերաճից, քան մյուս համայնքներում ապրողները, որտեղ որ այդ բոլոր 5 միջոցառումները չէին կատարվել։ Ինչևէ, պարզվեց, որ բոլոր 5 միջոցառումները կատարված համայնքները միաժամանակ տարածաշրջանի խոշորագույն համայնքներն էին, կամ նրանք, որոնք մոտ էին հիմնական մագիստրալ ճանապարհներին։ Այնպես որ երևի սա նույնպես դեր ուներ այս տարբերության հարցում։ Սննդի հետ առնչվող գործոններից սննդի բազմազանության միավորն էր լրիվ ճշտված մոդելում սահմանային հավաստիությամբ կանխորոշիչ, ինչքան ավելի բազմազան էր սնունդը, այնքան ավելի քիչ հավանական էր երեխայի թերսնվածությունը։ Սակայն, երբ որ մենք վերցրեցինք մեկ ուրիշ ընտրանք, ոչ թե մինչև 5 տարեկանների խումբը, այլ մինչև 2 տարեկանների խումբը, չնայած մեր թվերը այդքան էլ շատ չէին, բայց այդ խմբում պարզվեց, որ նորից լրիվ ճշտված լոգիստիկ ռեգրեսիայի մոդելում կրծքով սնուցման տևողությունը նորից հավաստի գործոն էր երեխայի թերսնվածության։ Այսինքն, այստեղ թեպետ մինչև 5 տարեկանների խմբում սնուցման
կրծքով սնուցման դերը այդպես ակնհայտ չէր, բայց մինչև 2 տարեկանների խմբում դա նշանակություն ուներ, ճշտված մոդելն է լրիվ։ Ինչպես կրծքի կաթի, կովի կաթի և կովի կաթի ներմուծման տարիքի ֆակտորները վիճակագրորեն հավաստի չէին լրիվ ճշտված մոդելում, սակայն ըստ տարիքի և սեռի ճշտված ցուցանիշները ցույց էին տալիս, որ կրծքի կաթ ստացող երեխաները պաշտպանված էին թերսնվածությունից, մինչդեռ կովի կաթ ստացողները վտանգված էին, մոտ 3.5 անգամ ավելի վտանգված էին, բայց սա լրիվ ճշտված մոդելը չի։ Ինչպես նաև կովի կաթի ներմուծման տարիքը, դուք տեսնում եք 0-ից 24 ամսեկան թերսնված երեխաների մոտ կովի կաթը ներմուծվելու 7-9 ամսեկանում։ Առողջների մոտ 11-6 ամսեկանում, և այս տարբերությունը նորից չճշտված, լրիվ չճշտված լոգիստիկ ռեգրեսիայի մոդելում հավաստի է։ Ես կարծում եմ, որ եթե մենք ունենայինք ավելի մեծ ընտրանք, մենք մինչև 24 ամսեկան երեխաներից ընդամենը 66 հոգի ունեինք։ Եթե մենք ունենայինք ավելի մեծ ընտրանք, մենք կարող էինք հավաստի տարբերություններ տեսնել այստեղ և կովի կաթի և կրծքի կաթի վերաբերյալ լրիվ ճշտված մոդելում է։ Սա այն ուսումնասիրություններ, որին արդեն անդրադարձել են մեր գոլեգաները Երևանում կատարված, այստեղ քանի որ մեր տարիքային խումբը հավանաբար ավելի համապատասխան էր ընտրված, և մենք 178 երեխա ունեինք 5-ից 17 ամսական տարիքային խմբում, դրա համար հնարավոր եղավ նաև սնուցման վիճակի հետ կապված հավաստի տարբերություններ ստանալ։ Մանկան ծննդյան հասակը դարձյալ կար, ընտանիքի սոցիալ-տնտեսական վիճակը կար, մանկան սննդի բազմազանությունը, գերազանցապես կրծքով սնուցման տևողությունը։ Ես սրան մանրամասն չեմ անդրադառնում, քանի որ արդեն մենք լսել ենք սրա մասին։ Սակավարյունության կանխորոշիչները։ Սա նորից լրիվ ճշտված մոդելն է, պետք է ասեմ, որ և այս մոդելը և նախորդը թերսնվածության մասին շատ լավ մոդել ֆիտ ստատիստիկս ունեին, շատ բարձր ցուցանիշներ, որոնք երբևէ նախկինում չէին եղել։ Սա նշանակում է, որ այն գործոնները, որոնք ներառված են այս մոդելում, բավականին լիարժեք ձևով բացատրում էին արդյունքները մեր ստացած վիճակագրորեն, բացատրում էին բավականին բարձր մասը մեր ստացած արդյունքների, այնպես որ սրանք իսկապես վճռորոշ գործոններ են ամենայն հավանականությամբ։ Այստեղ երեխայի տարիքն է, ինչպես երևում էր նաև այն կորագծում տարածվածության հետազոտության։ Երեխայի տարիքը ինչքան ավելի մեծ է, այնքան ավելի երեխան պաշտպանված է սակավարյունությունից։ Արական սեռը մեզ մոտ դուրս եկավ ռիսկի գործոն երեխայի սակավարյունության համար այս համայնքներում։ Երեխայի ծննդյան հասակը նորից ինչքան ավելի բարձր էր, այնքան ավելի քիչ հավանական էր սակավարյունությունը, սա երևի կապված է նաև ընդհանուր սնուցման վիճակի հետ։ Սակավարյունությունը մոր հղիության ընթացքում հետաքրքիր էր, որ սա նույնպես հավաստի գործոն էր վերջնական մոդելում։ Նորից տարածքային զարգացման ծրագրի բոլոր 5 միջոցառումները ստացած համայնքներում երեխաները պաշտպանված էին սակավարյունությունից։ Հետաքրքիր էր նաև, որ երեխայի օրական կերակրումների հաճախականությունը առնչվում էր սակավարյունության հետ, ինչքան ավելի հաճախ են երեխաների կերակրումները, այնքան ավելի քիչ է հավանական նրանց սակավարյունությունը։ Եվ նաև սննդի բազմազանության միավորը, թեև սահմանային հավաստիությամբ նորից կար վերջնական մոդելում։ Ինչքան բազմազան, այնքան լավ։ Մի ուրիշ մոդելում, երբ որ մենք բազմազանության գործոնը փոխարինում էինք սննդում մսի առկայությամբ, այս դեպքում են միսներ դառնում։ Սննդում մսի առկայությունը ելի նորից դառնում էր սահմանային հավաստիության ռիսկի գործոն անեմիայի համար։ Սա լրիվ համապատասխանում է այն տեսական գիտելիքներին, որոնց մենք արդեն առիթ ունեցանք առնչվելու։ Դարձյալ մինչև 24 ամսական երեխաների շրջանում այս անգամ բացառապես կրծքով սնուցման տևողությունը լրիվ ճշտված մոդելում դարձյալ հավաստի կանխորոշիչ է սակավարյունության։ Տեսեք 2-6 ամիս տևողությամբ են սնվել այն երեխաները, որոնք սակավարյունություն ունեն, բացառապես կրծքով, իսկ
3 ու 9 ամիս, մոտ 4 ամիս երեխաները առողջ խմբում եւ սա հավաստի տարբերություն էր նաեւ բոլոր մնացած ֆակտորների նկատմամբ ճշտված մոդելում։ Եվ նաեւ ըստ տարիքի եւ սերի ճշտված արդյունքներով դարձյալ կովի կաթի տալը 3 ու 6 անգամ ավելացնում էր սակավարյունության վտանգը մինչև 24 ամսեկան երեխաների շրջանում, միսը 2 անգամ մոտ, ավելի քան 2 անգամ նրանց պաշտպանում էր անեմիայից եւ կրծքի կաթ ստանալը վերջին 24 ժամվա ընթացքում, սա այդ դիետան է։ Նորից պահպանի չէր սակավարյունության դեմ։ Այս հետազոտությունը ուներ մի շարք ուժեղ եւ թույլ կողմեր, որոնց ես հակիրճ կանդրադառնամ, նախ ուժեղ էր այն, որ մենք առանձնապես չենք կասկածում այն մեր հետազոտության առարկա հանդիսացող վիճակների ախտորոշման ճշտության մեջ, սակավարյունության եւ թերաճի, որովհետեւ ինքներս ենք որոշել բավական օբյեկտիվ չափումների միջոցով, բացի այդ բավականին մեծ ընտրանք ունեինք մենք այս համայնքներում 800 հոգին բավականին մեծ է տարածվածությունը ճիշտ որոշելու համար, բացի այդ բոլոր այն երեխաները, որոնք որ հայտնաբերվել էին, որ ունեն սակավարյունություն կամ թերսնվածություն, նրանք մտել են մեր դեպք ստուգիչ հետազոտության մեջ որպես դեպքեր։ Սակայն նաև թերությունները այս հետազոտության ես պետք է նշեմ, դա սահմանափակ ներկայացությունն է, որովհետև այնուամենայնիվ սա կատարվել է որոշակի համայնքներում եւ կարող են նրանց տվյալները ներկայացուցչական չլինել Հայաստանի մնացած շրջանների համար։ Հետո մենք նաեւ տրամադրված էին գնահատել World Vision-ի միջոցառումների արդյունավետությունը, սակայն համապատասխան ելակետային տվյալների բացակայությունը եւ համապատասխան համեմատիչ համայնքների բացակայությունը այդքան էլ թույլ չի տալիս մեր վճռականորեն ասել, թե ինչքանով է World Vision-ի միջամտությունները արդյունավետ եղել միջոցառումները։ Բացի այդ բավականին փոքր էր մեր դեպք ստուգիչ հետազոտության ընտրանքը, հատկապես 0-ից 24 ամսական երեխաների, որոնք հատուկ ռիսկի խումբ են, որը հավանաբար թույլ չէր տվել լրիվ բացահայտել ռիսկի գործոնները այս խմբում, եւ նաեւ հնարավոր է, որ քանի որ մենք ասենք 3-4-5 տարեկան մայրերի երեխաներին հարցնում էինք նրանց կրծքով սնուցման եւ հետծննդյան շրջանի մասին, հնարավոր է, որ նրանց հիշողության հետ կապված մենք ունենայինք հիշելու կամ հաղորդման սխալանք մեր հետազոտության մեջ։ Ինչևէ, հիմնված այս հետազոտության տվյալների վրա մենք մտածեցինք, որ կարելի է հետեւյալ առաջարկությունները անել։ Շատ կարևոր է ապահովել հղիների օպտիմալ խնամքը, հղի կանանց։ Սակավարյունության վաղ հայտնաբերման համար պետք է շարունակել եւ ավելի խստացնել սկրինինգները հղի կանանց եւ երեխաների շրջանում անեմիայի որոշման համար, խրախուսել երեխայի ճիշտ սնուցումը, այնպես ինչպես առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկն է, 6-ամսյա բացառապես կրծքով սնուցում, ապա բազմազան հաճախակի adekvat հավելյալ սնուցում կրծքով սնուցման շարունակելով չխրախուսել կովի կաթի ներառումը, սա կարևոր էր երկու վիճակների համար էլ, մինչև 1 տարեկան, գոնե մինչև 1 տարեկան երեխայի սննդակարգ եւ խրախուսել մսի ներառումը երեխաների սննդակարգ, որպես կենթանական սպիտակուցի եւ երկաթի արժեքավոր աղբյուր։ Նաև իրականացնել երեխաների աճի սկրինինգ, աճի կորագծերի պարտադիր լրացումով, բարձրացնել հիգիենան թիրախային համայնքներով հատուկ շեշտադրելով այս հիգիենիկ բաները, որ մենք ստացանք, սա հնարավոր է, որ ընդհանուր կենսամակարդակի կամ կենցաղի արտահայտություններից մեկը լինի նաև։ Համենայն դեպս լվացվելու երեխայի ձեռքերը լվանալու եւ կանոնավորապես օջար օգտագործելու կարեւորությունը պետք է ուսումնական ծրագրերում շեշտադրել։ Պետք է գերակայություն տալ այն երեխաներին, որոնք բազմանդամ ընտանիքներից են եւ նաեւ ծնված են ավելի բարձր հաջորդական հղիությունից եւ պետք է ընդլայնել իհարկե World Vision-ի միջոցառումների ընդգրկումը, որպեսզի բոլոր 5 միջոցառումներով ընդգրկվեն հնարավորին չափ ավելի շատ համայնքներ, ընդգրկելով նաեւ հեռավոր եւ դժվարամատչելի, ինչպես նաեւ փոքրաթիվ համայնքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք ունենք հարցերի ժամանակ եւ ես կխնդրեմ բոլոր խոսնակներին մոտենալ
Եթե կան հարցեր, խնդրեմ, որից հետո կունենանք սուրճի միջում եւ եւս երկու ներկայացում։ Խնդրեմ։ Հետաքրքիր ելույթների համար ես ունեմ երկու հարց, մեկը վերաբերվում Արինի պրեզենտացիան, մյուսը Անահիտի։ Արինի պրեզենտացիան ինձ հետաքրքրում է արդյոք հաշվի են առնվել երեխաների մոտ սուր վարակների, սուր ինֆեկցիաների քանակը տարվա ընթացքում եւ քրոնիկ հիվանդությունների արկայությունը կամ գրանցված քրոնիկ հիվանդությունների արկայությունը եւ մյուս հարցը Անահիտին է վերաբերվում, ինչ որ արդյոք հայտնաբերվել է այդ քերսոնուսման հետ կապված որևէ կապ այդ ինֆեկցիաների եւ հիվանդությունների հետ։ Այսինքն առողջական վիճակը որևէ կապ ուներ թե ոչ եւ մի հատ էլ հարց Արինին, քանի որ դա սահմանամերձ գոտի է, արդյոք հաշվի է առնվել նաեւ այն ստրեսային իրավիճակը, որի մեջ գտնվում են այդ մայրերը եւ երեխաները։ Ինչ որ ստրեսային այդ շկալան օգտագործվել է, թե ոչ։ Ձեռնարկման մեջ շնորհակալություն։ Ուրեմն բանն հաշվի առնվել հիվանդությունների առումով աղիների երեխաների մոր հիվանդությունները ոչ հաշվի չի առնվել, ավելի շատ երեխաների հիվանդություններին հաշվի առնվել։ Եվ սահմանամերձ գոտիների մասին ստրեսային վիճակն էլ հաշվի չի առնվել։ Թալինի շրջանում ես պատասխանեմ, Թալինի շրջանում մենք հարցրել ենք երեխաների բոլոր հիվանդությունների մասին, եւ քրոնիկ եւ սուր։ Հարցրել ենք նաեւ դիարեայի, արյան կորստի, հելմինթոզի, հնարավոր բոլոր վիճակների մասին, որոնք որ որևէ գրականության տվյալ կար, որ կարող են ռիսկի գործոններ լինել։ Դրանցից ոչ մեկը դուրս չի եկել հավաստի, դրա համար էլ չներկայացվեց։ Մոր հիվանդություններից չէ, մենակ հղիության ընթացքի մասին եւ մեկ էլ քանի որ տվյալ կար, որ մայրը եթե հետծննդյան դեպրեսիա է ունենում, ավելի հավանական է, որ երեխայի մոտ թերաճ լինի, հարցրել ենք նաեւ հետծննդյան դեպրեսիայի մասին, կապ չի հայտնաբերվել։ Կներեք մի բան ես ավելացնեմ, հենց այս նույն բաները, որ Անահիտը ասեց, մենք հաշվի ենք առնել, ուղղակի մոր նախկին հիվանդությունների մոր մասին ոչ մի տվյալներ չեն գրանցվում մեր հարցադեպքում։ So I think both groups are to be congratulated for really showing that you can get into these communities and do something. And I think the results are actually very interesting. I think there's an opportunity here to clearly have teams that can do this on a wider scale up this for the country. And I was intrigued that in Tavush, I think you're right. I think you underestimated intestinal parasites, and I wonder what Jardian might have been if it was Ferdinand. But 50% of the parasite pinworms, what 50%? You mentioned Ascaris and especially hookworm. So I'd like to know, hookworm can be a pretty important contributor to anemia, and it's probably varying in different regions of the country. So it sounds like it's going to be a good idea to get sort of perhaps even national surveys, because you may need national deworming or regional deworming policies. The other thing is, from the talents of the teams that did this, that are doing the surveys and the analyses, I think the next step would be to start surveying another vulnerable population, and that's women. The number of children infected with hookworm were extremely low. It was 2 or 3 cases, which I don't remember the percentage right now, but it was
between 1 to 3% of the children. But on the other hand, number of the children infected with ascaris was higher after the pinworm. It was around 40%. Okay, yeah, that was going to be my suggestion too, was to think about mothers. I think if children have parasites, then mothers probably do too. And I also think, you know, deworming programs are so cheap and inexpensive. You know, I think definitely this is something, you know, to start thinking about. I was also sort of struck by the remarkable consistency of dietary diversity as an indicator predicting stunting. You know, I think this is quite interesting. One question that I had was, were you surprised to see that the prevalence of stunting was higher among younger children than older? Because that was sort of counterintuitive. I haven't seen that before. Do you have any thoughts about what might be responsible for that? No, these were, I showed the slide which shows that there is no statistically significant difference between age groups in terms of stunting prevalence. Okay. It was I would like to answer your second question first. The number of the children from 6 months to 2-year-old, yes, they were more stunted than the whole population. Probably we do not have explanation yet, but probably it's because after 2 years old they are more exposed to other food groups. And about minimum diversity diet, that's a variable that we took from UNICEF's infant and young child feeding practices, and it depends on it's a score variable, depends on what the child has taken during past 24 hours. And if the child has taken from four food groups, the child is considered positive for minimum dietary diversity. Was that an answer to your question? Okay, thank you. It's really interesting for the future policy implications. Just regarding regional perspective, probably Victoria to you. Are any explanations why in Armenia actually stunting level is about 20, and when you look at Turkey it's about 2 times less, and in Georgia it's about 2 times less? Just if we are in the same region, are any explanation of that? Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտն ասած, ուրեմն հետազոտ մեր գոլեգաները արտային գրասենյակները Վրաստանում եւ Ադրբեջանում չեն իրականացնում սնուցման որևէ ծրագիր, մենք ուղղակի ունենք այդ տվյալները։ Իհարկե տվյալները Ադրբեջանում ցույց են տալի, որ այնտեղ սթանդինգը բավականին բարձր, ավելի բարձր 25% համատած Հայաստանին։ Զարմանալիորեն միջին արևելքում, հատկապես ինչպես նշեցի Լեբանանում եւ Պաղեստինում, այնտեղ քրոնիկ թերսնուցումը նորից ցածր է։ Իհարկե այս իրավիճակը հատկապես Լիբանանում Սիրիայի կրիզիսի հետ կապված հնարավոր է եւ պատկերը բավականին փոխվի, որտեղ իրավիճակը այնտեղ շատ արագ եւ փոփոխական է, բայց Պաղեստինում մոտարապես 7% է այնտեղ սթանդինգը եւ չնայած բավականին բարձր մայրական հատկապես հղի կանանց մոտ անեմիան,
Ճիշտ է, պրոֆեսոր Դեկելբանը նշեց floor fortification-ի մասին, որը որ բավականին դրական ազդեցություն է ունեցել հատկապես փոքր երեխաների, մինչև 5 տարեկան երեխաների անեմիայի իջեցման, բայց խնդիրը բավականին լուրջ է հղի կանանց մոտ եւ պետական մակարդակով համենայնդեպս World Vision-ը ծրագրեր է փորձում իրականացնել իրավիճակը բարելավելու համար, տարբեր մեթոդներ եւ մոտեցումներ։ Իսկ Բալկան թերակղզում հատկապես Ալբանիայում է խնդիր, Բոսնիայում եւ Ռումինիայում խնդիր չկա, բացի Roma population-ի շրջանակներում այնտեղ խնդիրը կա։ Բայց իհարկե ինտերվենցիաներ չեն իրականացվում, այսինքն թերսնուցումը հիմնականում, ինչպես ասի, կարևորվում է Հայաստանում, Միջին Արևելքում, զարմանալիորեն եւ մեկ էլ Պակիստան, Աֆղանստան երկրներում։ Ես ձեր հարցին չգիտեմ։ Մենք քանի որ չենք աշխատում, չենք դերգրասենյակ չունենք եւ որևէ ինտերվենցիա չենք իրականացնում։ Մի փոքրիկ դիտարկում ուղղակի ես հիշում եք սկզբից ցույց տվեցի, թե մեզ մոտ ինչքան էր սթանթինգը 98 թվականին, մեզ մոտ 7% է եղել։ Այսինքն այն ժամանակ Թուրքիայից առաջ ենք եղել։ Ինչ որ կատարվել է վերջին 17 տարվա ընթացքում։ Մի բան այնպես չի։ Եվ այդ ինչ որ այնպես չի, դա պիտի փնտրել են ռիսկի գործոնների մեջ, որ հիմա դառնում են կանխորոշիչ այդ վիճակների հանդեպ։ Հավանաբար վատացել են մեր սննդի բազմազանությունը, որակը, վատացել են սոցիալ-տնտեսական պայմանները, առողջական վիճակը, ինչ որ պատճառով։ Ավելի բարեկեցիկ են եղել այն թվերին, քան հիմա։ Առանգական չի համենայն դեպս, թե չի 98 թվին էլ 20% կունենային։ Եվս մեկ-երկու հարց եւ ունենանք սուրճի ընդմիջում։ Ես ներկայացնում եմ առողջապահական պետական տեսչությունը, ես մի հարց ունեմ, դուք ասացիք, որ Թալինի շրջանում ընտրանքը 800 երեխա է 0-5 տարեկան, իսկ կարող եք ավելի հստակեցնել կազմակերպ օջախներ հայցելով երեխաների տոկոսը, այսինքն մանկապարտեզներում կիրակրվող երեխաների։ Այո, իհարկե, մենք հարցրել ենք երեխաներին տանում են որևէ այդպիսի կազմակերպություն, թե ոչ, դրա եւ մեր հետազոտման տակ գտնվող հիվանդությունների միջեւ որևէ կապ չի հայտնաբերվել։ Հայտնաբերվել էր, քանի դեռ տարիքի հետ ճշտված չէր, հենց տարիքի հետ ճշտեցինք վերացավ, այսինքն այն երեխաները, որոնք մանկապարտեզ էին գնում, ավելի թերսնված էին, բայց հետո որ ճշտեցինք տարիքով, դուրս եկավ, որ ավելի թերսնված չեն։ Այսինքն դա տարիքի հարց է, ոչ թե, կամ սակավարյունությունն էլ նույնը։ Մի խոսքով չկար կապ։ Եղավ, շնորհակալ։ Եթե հարցեր չունենք, ուրեմն ունենանք 15-ից 20 րոպեանոց սուրճի ընդմիջում եւ շատ արագ վերադառնանք, որպեսզի լսենք ներողություն, ինձ ուղղում են 10 րոպե, եթե կարելի է։